Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ և հարազատներ, սիրելիներս, այսօր պատրաստելու եմ թեթև աղցան, գունեղ, վիտամիններով հարուստ, ինչպես միշտ, ես պատրաստում եմ ոչ թե միայն ուտելու սնվելու համար, այլ նաև լինի օգտակար։ Հարգելի ընկերներ, այսօր ուրեմն պատրաստելու ենք լոբին, որը ես նախապես արդեն խաշել եմ, թույլ աղաջրով, մեր լոբին փոքրիկ լոբիներից չէ, այս տեսակի մեծ լոբի է, եթե չեմ սխալվում, անվանում ունի այս լոբին, օգտագործելու են գազար, համեմ, բիբար, քաղցեր, դեղին բուլղարական պղպեղ, խոսեն գրական, սող և մարինացված վարունգ, վարունգը պարտադիր չէ լինի այս տեսակի վարունգ, կարող եք օգտագործել սովորական վարունգ, ինչու ոչ, մարինացվածին կարող եք փոխարինել թարմ վարունգ, խնդիր չի։ Եվ արևածաղկի ձետ օգտագործելու ենք կարմիր և սև աղացած պղպեղ, սիրելիներս, եթե սիրում եք սխտոր, կարող եք ավելացնել կամ փոշի տարբերակով աղացված կամ թարմ ուրեմն սխտոր, եթե ոչ, խնդիր չի, դա ձեր քիմքին հաճելի և հարմար պետք է լինի, որպեսզի ավելի հաճույքով ուտեք ձեր պատրաստածը։ Դե ինչ երկար բարակ չխոսեմ, սիրելի ընկերներ, անցնենք պատրաստելուն։ Լոբին արդեն նշեցի, որ խաշած պատրաստ է, կավելացնենք մեր տարայի մեջ, տեսնում եք դեռ տաք է, մինչև հովանա կկտրատրենք մյուս բաղադրիչները, անցնենք պատրաստելուն։ Այստեղ ես կտրատում եմ սոխը, իդեպ ասեմ, այստեղ չեմ պատրաստելու սոխը մարինացված տարբերակով, այս աղցանի մեջ ես սիրում եմ սոխի արամատը համը զգացվի, այսպես կկտրատենք, ես օգտագործել եմ այստեղ 3 փոքրիկ գլուխ սոխ, 1 միջին, բայց դուք կարող եք օգտագործել միջին 2 գլուխ սոխ, իսկ եթե չեք սիրում սոխի համը հոտը ուտելու ընթացքում, կարող եք ավելի քիչ օգտագործել, կտրատել, ինչպես որ ձեզ հարմար է։ Մենք այդպեսի խնդիր չունենք, սիրում ենք, ուտում ենք, կարծում եմ ամեն բանջարեղեն, մսամթերք, ցանկացած ուտեստ և բաղադրիչներ ունեն իր օգտակար մասը, որը մեր օրգանիզմը պահանջում է։ Ասում են մի բանը, որ ստեղծված է, ուրեմն մի բանի համար էլ պետք է, անհրաժեշտ է, օգտակար է։ Դրա համար փորձենք քիչ-քիչ ամեն ինչ օգտագործել, վիտամիններ, ածխաջրեր, սպիտակուցներ մեր օրգանիզմին բաց լրացնելու համար։ Պատրաստում եմ հարմար տարբերակներ, որպեսզի բոլորին հասանելի լինի։ Ավելացնում եմ սոխը, արդեն սոխը ինձ լացացնում է, հիմա կտրատում ենք պղպեղը քաղցր, երկարությամբ եմ կտրատելու պղպեղը, վարունգը և գազարը, գազարը սովորականի պես քերից շուտ չեմ անցկացնելու, ուրեմն գազարով աղցանը թել-թել ինչպես որ լինում է, այդ տարբերակով ես մանրացնելու եմ գազարը, լինելու է երկար թել-թել, այսպես, դրսում շատ ուժեղ քամի է բարձրացել, բայց դա մեզ չի խանգարում համեղ սնվելու համար, կարծում եմ մեծամասնությունը
համոմիտ կլինեք ինձ հետ։ Հաճելին օգտակարի հետ ենք համատեղելու։ Ավելորդ սա տեղավորենք այդ աղցանի վրա։ Պղպեղը կտրատեցի, հիմա անցնենք վարունգի կտրատելուն։ Սիրելի ընկերներ, հիմա ես մաքրենք, գեղեցիկ։ Տեսնում եք, այս տարբերակով է լինելու։ Սիրելի ընկերներ, տեսնում եք, արդեն մասնատել է մեր վարունգը, ավելացնում ենք, խառնելուց մեկը մյուսից կանջատվի։ Տեսնում եք, միացված են իրար, խառնելու ընթացքում, հիմա որ ձեթը կավելացնեմ, ուզեն չուզեն կանջատվեն միացից, ահա, վերջ, հենց առանձին հիմա չեմ անի գազարը, այսպես, տեսնում եք սիրելի ընկերներ, ունեմ հատուկ գազարի համար նախատեսված քերիչ, հիմա այսպես, հիմա ես արագ կանեմ, հետո ցույց կտամ, ինքը ինչպեսին է լինում, այսպես շատ արագ է պատրաստվում, տեսնում եք, թել է լինում, հիմա խառնելուց ինքը կանջատվեն իրարից, միացված են, այսպես տնավարի աշխատում ենք, որ ավելի համով ստացվի։ Շատ համեղ աղցան է, շատ շուտ են պատրաստում։ Տեսնում եք սիրելի ընկերներ, կան մթերքներ, որ շատ եմ սիրում, շատ եմ օգտագործում ճաշատեսակների մեջ, որոնցից մեկը գազարն է, արդեն անհարմար է դառնում քերիչովը անցկացնելը, տեսնում եք սիրելի ընկերներ, թել։ Տեսնում եք գազարն է արդեն թել վիճակում, կտրատում ենք մեր կանաչին և կհամեմենք ընդհանուր միասին, նախապես ես միշտ խառնում եմ մի հատ տեղավորվեն բաղադրիչները, հետո նոր ավելացնեմ համեմունքները, հիմա կկտրատեմ կանաչին կավելացնեմ, նորից կմիանամ ձեզ, կանաչին էլ ավելացրեցի, սիրելի ընկերներ, հիմա համեմում ենք և մի փոքր կթողնենք համերը միակ խառնվեն ու կփորձենք, ունեմ, եթե չեմ սխալվում, ունեմ վիդեո հոլովակ լոբիով նույնպես աղցան, բայց այն լոբին դերև ուրիշ լոբի է, մի փոքր այլ ձևով պատրաստված աղցան է, լոբիով շատ ունեմ
տարբերակներ, կարմիր բիբարը ավելացրեցի, սևն եմ ավելացնում, շատ չեմ անում, որ բալիկս էլ կարողանա ուտել, թե չէ ինձ մնա, ես ինքը շատ սիրում եմ սև բիբար, և իր համը, և կծվությունը, սևն էլ ավելացրեցի, հիմա մի փոքր կավելացնեմ աղ, շատ չեմ անի, որովհետև լոբին խաշել եմ հենց արդեն աղաջրով, վերջ, մի փոքր էլ խառնեմ, որ ձեռքը լցնելուց մի տեղում չմնա մեր համեմունքները, սխտոր չեմ ավելացնի, տեսնում եք, հիմնական բաղադրիչը լոբին է, հենց շատ երևացողը լոբին է այստեղ, մնացած բաղադրիչները շատ չեն, չեմ արել, ավելացնենք ձեթը և կարելի ասել արդեն պատրաստ է մեր աղցանը։ Այնքան կամաց է գալիս, ժամերով պետք է սպասես, որ ավելանա։ Վերջ սիրելիներս, հիմա կխառնեմ, կտարածեմ, կթողնեմ մի փոքր հանգստանա, համերը կխառնվեն, տեսնում եք, գեղեցիկ, համով, հոտով, վիտամիններով հարուստ, ունենք այստեղ թթվաշություն, ունենք քաղցրություն, կծու, շատ կծու չէ, դե այդ սոխի շնորհքն է, մի փոքր կծվություն, հետաքրքիր համային երանգներ ունենք, ինչպես նաև գունային։ Հիմա մատուցվող ափսեի մեջ կտեղավորեմ, սիրելիներս, և կհամտեսեմ, չեմ կասկածում, որ համով է, պատրաստ եք ինքներդ, փորձեք, սիրելի ընկերներ, չեք փոշմանի, օգտակար, արագ պատրաստվող, ինձանից ժամանակ չխլեց, կարծում եմ ձեզանից էլ ժամանակ չի խլի, եթե սիրում եք լոբի, պատրաստեք, կառաջարկեմ ձեզ շատ բաղադրատոմսեր, շատ համեղ բաղադրատոմսեր, բաժանորդագրվեք սիրելիները, սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նորությունները շուտ-շուտ ձեզ մոտ լինեն, իմ ուրեմն ավելացրած տեսանյութերի, սիրելի ընկերներ, ձեզ ցանկանում եմ բարի դիտում, լավ եղեք, սիրեք և եղեք սիրված, սիրում եմ բոլորիդ, հաջողություն։